Երկիր մեդիայի եթերում երկրի հյուրասրահն է, բարև ձեզ։ Ընդդիմությունն առաջարկել էր այս քառօրյայի ընթացքում քննարկել նաև գերիների պատանդների պահվող այլանձանց անհետ կորացների ճակատագրի հարցը։ Իշխող ուժը ընդդիմության բացակայությամբ որոշել էր քննարկումը դրամփակ անցկացնել։ Ընդդիմադիրներն էլ հայտարարել են դեմ են այդ եղանակով հարցը քննարկելուն։ Պնդումը պետք է հետաձգվի, քանի դեռ նախաձեռնողները բոյկոտել են նիստերը։ Ընդդիմության այս նախաձեռնությունից, սահմանային իրավիճակից ու այլընտրանքային ճանապարհներից կզրուցեմ Հայաստան Դաշինքի պատգամավոր Աննա Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Գրիգորյան, շնորհակալություն մեր հրավերընդունելու համար։ Ինչպես նշեցի բացման խոսքում, պետք է տեղի ունենար գերիների, պատանդների հետ կապված նիստ, բայց իշխանությունը որոշեց, որ պետք է դրամփակ լինի, և նաև դուք պետք է զեկույց ներկայացնեք։ Կխնդրեի հակիրճ մի քանի դրույք ներկայացնել և հատկապես շեշտադրումը ինչի վրա եք կատարել։ Շատ կարևոր է այս հարցին եւս մեկ անգամ անդրադարձ կատարել, որովհետեւ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո էլ մեկ տարի անցել, բայց մենք շարունակում ենք Բաքվի բանտում ունենալ մեր հայրենակիցներին ռազմագերու կարգավիճակով կամ այլ կարգավիճակներով, որն Ադրբեջանն է փորձում ներկայացնել, եւ միջազգային հանրության հետ աշխատում ենք, որպեսզի այս հարցը թիմ 1 օրակարգային խնդիր լինի եւ ի վերջո կարողանանք լուծել, բայց մինչեւ այսօր պետք է արձանագրել, որ իշխանությունը որևէ էական քայլ այս առումով չի նախաձեռնել, չի կատարել։ Դու գիտեք, որ վարչապետի որոշմամբ ընդդրում եղած գերիներին ավելացան եւս 13։ Այո, ես դա պետք է իհարկե դրա մասին եւս անդրադարձ կատարեի։ Տեսեք, վարչապետի որոշմամբ կա առանձին հանձնաժողով, միջգերատեսչական հանձնաժողով, որը պետք է ի սկզբանե զբաղվեր այս հարցերով, այսինքն ոչ միայն մեկ, այլ 3 ընդհանուր հանձնաժողովներ կան, որոնք այս աշխատանքներով պետք է զբաղվեին, բայց նրանցից 3-ն էլ անգործության են մատնված, որևէ բան չեն կատարում, համապատասխան աշխատանքներ չեն իրականացնում, որպեսզի մեր հայրենակիցներին կարողանան Հայաստան վերադարձնել։ Հայրենադարձման ուղղությամբ որևէ բան չի նախաձեռնվում, եւ ընդհանրապես 2 շաբաթ թե 3 շաբաթ առաջ էր, որ ռազմագերիների ծնողների կողմից ակցիա էր կազմակերպվել կառավարության շենքի մոտ, նույնիսկ ճանապարհներ էին փակվել եւ պահանջում էին վարչապետի հետ հանդիպում, բայց այդ հանդիպումը տեղի չունեցավ։ Եւ մենք ուզում ենք, որպեսզի այս շատ նուրբ կարևոր թեման բարձրաձայնվեր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, բայց այն անպայմանորեն պետք է լիներ բաց ֆորմատով, որպեսզի մեր ամբողջ հասարակությունը տեղյակ լիներ խնդրի վերաբերյալ եւ թե ինչպիսի փուլում են գտնվում հայրենադարձման եւ մեր անհետ կորած հայրենակիցների ճակատագրի հարցը, եւ պետք է այս հարցով զեկուցող լիներ կառավարությունից Նիկոլ Փաշինյանը, Պաշտպանության նախարար, ազգային անվտանգության ծառայության ղեկավարը, ինչպես նաեւ Արարատ Միրզոյանը որպես արտաքին գերատեսչության ղեկավար։ Բայց եւ այնպես մեզ համար արդեն ակնհայտ էր, որ իշխանությունը կոչելու համար սեփական անգործությունը որոշել է, որ այդ նիստը պետք է լինի դրնփակ ռեժիմով, այսինքն որևէ բան մենք չէին կարողանալու հասարակությանը ցույց տալ եւ պոստֆակտում էլ չէին կարող, եթե որևէ ինֆորմացիա այնտեղ կար, հրապարակել։ Եվ ես ներողություն եմ խնդրում եւ դրա հետ զուգահեռել, եւ դրան զուգահեռել այդ թիմ 1 պատասխանատուներն այդ խնդրի եւ այդ լուծումներ տալու համար պատասխանատուներն էլ չէին ներկայանալու ազգային ժողով։ Հետեւաբար այս ֆորմատը մեզ համար անընդունելի էր։ Ես նորից եմ ուզում այստեղ շեշտադրում կատարել, խնդիրը օրակարգ էր բերվել ընդդիմության կողմից, հաշվի առնելով հրատապությունն ու կարևորությունը խնդրի, բայց քանի որ այն լինելու էր դռնփակ ռեժիմով եւ չէր լինելու առաջին պատասխանատուների մակարդակով ներկայացվածություն, մենք որոշեցինք, որ այս հարցը պետք է որոշակի ժամանակով հետաձգել, եւ հատկապես այդ օրն էլ ավելացան մեր գերիներին նոր գերիներ ցավալիորեն, այդ օրը Ադրբեջանի կողմից ռազմական ագրեսիա իրականացվեց Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ, եւ մենք ունեցանք նոր ռազմագերիներ, նոր պատանդարված հայրենակիցներ, եւ թեման էլ ավելի հրատապ է դառնում, եւ մենք սրան եւս մեկ անգամ անդրադաս կկատարենք առաջիկայում։ Պաշտոնական տվյալներով եւս 13 գերի ավելացավ։ Դուք ասում եք, որ իշխանությունն ուզում է կոչել, իշխանությունից էլ ասում են, որ հարցեր կան գերիների հետ կապված, նաեւ գաղտնի տեղեկատվություն են պարունակում, եւ պետք չի, որ հասարակությունը նաեւ թշնամի երկիր այդ մասին տեղեկանա։ Ես իրականում այս մոտեցումը կարծում եմ խիստ անտրամաբանական է, որովհետև թշնամի երկիրը տիրապետում է այդ ամբողջ ինֆորմացիային։ Այսինքն մենք ինչ ունենք թաքցնելու։ Մենք թաքցնելու, ի նկատի ունեմ իշխանությունը, թաքցնելու ունի միայն սեփական ժողովրդից, որովհետև այն ինֆորմացիան, որ պարունակում է այս վահին ունի իշխանությունը, դա չի կարող գաղտնի լինել հակառակորդ թշնամի երկրի համար, որովհետև այդ մարդիկ ամբողջությամբ տիրապետում են այդ ինֆորմացիան։ Ես կարծում եմ, սա տրամաբանական հարց չէ, եւ այո, ես ուզում եմ նորից մի եւս մեկ անգամ շեշտադրել, որ մեր գերեվարված հայրենակիցների ծնողները եւ անհետ կորած մեր հայրենակիցների հարազատները ծնողները
կարիք ունեն իմանալու ինչ գործընթացներ են տեղի ունենում եւ ինչպիսի process-ներ կան եւ հենց նախ եւ առաջ նրանք պետք է լինեն այն հիմնական թիրախում նրանց համար էր որ այս լսումները կազմակերպում են եւ դռնփակ ռեժիմը որեւե բան չէր տալու հետո գիտեք մենք ունեցել ենք դռնփակ ռեժիմով այլ քննարկումներ օրինակ սահմանային իրավիճակի հետ կապված երբ մենք նորից պահանջում էին գերատեսչությունների ղեկավարների մակարդակով ներկայացվածություն բայց գալիս էին ոչ առաջին պատասխանատուները եւ գալիս եւ ոչ ամբողջական տիրապետում նկատվում վերջիններից կողմից ամբողջ իրավիճակի եւ կծկտոր ինֆորմացիաներ երբեմն նույնիսկ ասում են մենք չենք կարող սրա մասին խոսել սա մեր գործառույթների մեջ չէ եւ այլն եւ այլն այսինքն մեզ համար էական էր որ թիվ 1 խնդիրը մեզ համար որն էր որ իսկապես ինֆորմացիա տրամադրվել նախ եւ առաջ մեր հասարակությանը հաշվի առնելով խնդրի հրատապությունն ու էական լինելը եւ որպեսզի մենք կարողանայինք հետագա մեր քայլերը ավելի ճիշտ կազմակերպենք հատկապես միջազգային հանրության այդ աշխատանքի մասով երիների մասով նաեւ Վարշավայի նախընտրական քարոզարշավի ժամանակ ասում էր, որ գերեվարված զինծառայողները մեր եղբայրներն են եւ անում են ամեն ինչ, որպեսզի նրանց վերադարձնեն հայրենիք։ Սակայն նոյեմբերի 16-ի դեպքերից հետո նախորդային կառավարության այդ հարցո պատասխանի ժամանակ ասաց, որ գերինքներ ու յուրաքանչյուր դեպք պետք է հետաքննել եւ ըստ զինվորական կանոնակարգի պետք է հստակեցնել գերինքնելու որ դեպքն է, հանցագործություն, որը ոչ։ Ինչ եք կարծում, ինչու վարչապետը 180 աստիճանով իրարից տարբեր տեսակետներ արտահայտեց եւ որն էր նպատակը Արհասարակ վարչապետի կողմից հակասող հայտարարություններն անելը կարծես թե սովորական բան է եւ այստեղ ես կուզենայի ոչ թե շեշտադրումն անել նրա վրա թե ինչու մի անգամ մեկ բան է ասել հետո փոխել է իր կարծիքը որովհետեւ սա նրա համար սովորական բան է բայց տեսեք ինչ է կատարվում երբ պետությունը չի կարողանում ամեն պայման ստեղծել որպեսզի զինվորը կարողանա իր պատասխանատվությամբ պաշտպանել երկիրը ապա դու այդ դեպքում ինչ ես ակնկալում քո զինվորից երբ քո զինվորը նորմալ կահավորված խրամատում չէ կանգնած երբ նորմալ զինված չէ երբ նույնիսկ չգիտի էլ կրակելու դեպքում նա կարող է պատասխանատվություն կրել թե չէ այսինքն զինվորին դու կարող ես ինչ որտեղ մեղադրել էլ այդ բառը մի քիչ կոպիտ հավանաբար կհնչի եթե դու ունես եթե զինվորն ունի ամուր մեջք, ամուր թիկունք, բայց մենք այսօր տեսնում ենք ինչ է կատարվում, երբ վարչապետի մակարդակով, օրինակ Սև լճում տեղի ունեցած ագրեսիայից հետո ասում է մենք ինչ է 30%-ի համար կռիվ անելու ենք, թե չէ, հիմա այդ զինվորն ինչ մեսիջ է ստանում։ Երբ դու ասում ես, որ քո սուվերեն տարածքը պաշտպանել չես կարող, չես ուզում, պատրաստել չես, ապա զինվորից դու ինչ ես ակնկալում։ Երբ բոլոր այն հատվածներում, որտեղ ադրբեջանցիները հատկապես Սյունիքում ներխուժել կանգնել են, երբ քո երկրի ղեկավարը կանգնում ասում է, սրանք ադրբեջանական տարածքներ են, ավելին ադրբեջանական տեղանուններ են նշում այդ տարածքների համար, ապա դու չես կարող ակնկալել, որ քո զինվորը ամենաբարձր հերոսությամբ կպայքարի ամեն սանտիմետրի եւ ամեն միլիմետրի համար։ Այսինքն այստեղ վերևից պետք է գա այդ մեսիջը։ Գիտեք, բանակում առհասարակ ամենաբարդ բանը այդ ոգին վերականգնելն է։ Այո, մենք պարտություն ենք կրել, բայց այդ պարտությունից հետո էլ բարոյական անկումը ավելի է շատացել, որովհետև այդ մեսիջը չկա մեր զինվորին, որ ամուր կանգնիր, մենք էլ քո մեջքին ամուր ենք կանգնած, ընդհակառակը։ Երբ զինվորին կարող ես ցանկացած պահին զենքն ուժեղացնել, բայց այդ ոգին այլևս բարդ է վերականգնելը եւ հայց այս իշխանությունների օրոք է, որ այդ բարոյալքումը, այսպես ասած, բանակի որտեղ է ունենում։ Եվ հետեւաբար վարչապետը ինքը անձամբ չի կարող եւ այդպիսի բարոյական իրավունք չունի զինվորի նկատմամբ նման արտահայտություններ հնչեցնելու։ Նոյեմբերի 16-ի երեկոյան Անվտանգության խորհրդի նիստում ասաց, ոչ այլ ինչ է, քան ներխուժում Հայաստանի Հանրապետության տարածք եւ համապատասխան պատասխան պետք է տալ։ Սա ոգևորում չէր զինվորների համար։ Ես կարծում եմ, որ ոգևորում չէր, որովհետեւ հաջորդ պահին էլ լրիվ այլ բաներ էր ասում եւ ասում էր, որ անհասկանալի մեջբերումներ էր ասում եւ ասում էր, որ այդ հատվածը թեև վերջիներս ներխուժել են, բայց ընդհանուր բալանսի առումով տարածքային Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ կարծես թե մեծ խնդիրներ չկան։ Կառավարության հետ հարց ու պատասխան։ Կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ նման հայտարարություններ է հանդես գալիս։ Ես նկատի ունեմ Նիկոլ Փաշինյանի անձը չի կարող լինել այն հիմնական մոտիվացիան եւ նրա մեսիջներն այնպեսին չեն, որպեսի զինվորը միջևերջ ամուր կանգնի եւ առհասարակ նաեւ հրամանատարական կազմը։ Որևէ մեկը չգիտի Նիկոլ Փաշինյանն անձամբ ինչպիսի գաղտնի պայմանավորվածություններ ունի, որ տարածքների մասով պայմանավորվածություններ ունի։ Հետևաբար ինչպես նաեւ հրամանատարական կազմը, ինչպես նաեւ զինվորները միջևերջ չգիտեն թե ինչ պետք է անել այդ պարագայում։ Երեկ էլ այսօր էլ եւ ներողություն եմ խնդրում եւ պետության իդեմս իշխանության ամենամեծ գործառույթը այս դեպքում պետք է լինի
այո, գերեվարվածներին օր առաջ վերադարձնելը, թե հետո ինչպիսի հանգամանքներ են տեղի եղել, որ այդպես է ստացվել, որ մեր հայրենակիցները գերեվարվել են, դա հետո թող բացահայտվի, բայց այն, որ պետության հիմնական գործառույթը այս մասով պետք է օր առաջ վերադարձնելը լինի, դա ակնհայտ է։ Տիկին Գրիգորյան, իսկ կարող ենք ենթադրել, որ իշխանությունը տվյալ պահին կամ գոնե մոտ տեսանելի ապագայում չի կարողանալ վերադարձնել գերիներին, այդ պատճառով է նմանատիպ հայտարարություններ անում։ Իհարկե որևէ բան բացառված չէ, բայց ես նորից եմ ասում, թող որևէ կերպ եւ որևէ մանիպուլյացիաներով Ադրբեջանի համար։ Որևէ մանիպուլյացիաները չփորձի մեր հասարակությանը շեղել, նրա անմիջական պատասխանատվության ներքո է մեր հայրենակիցներին օր առաջ վերադարձնելը։ Դրանից հետո, այո, եկեք քննենք, հասկանանք հանգամանքներն ինչպիսին են եղել։ Միգուցե իսկապես Նիկոլ Փաշինյանը այնպիսի իրավիճակ է ստեղծել, որ որևէ մեկը չի հասկացել, ինչպիսին պետք է լինի իր գործողությունները։ Ես նորից եմ ասում, ամեն ինչ գալիս է վերևից, երբ չկա զինվորի մոտ վստահություն առ այն, թե ինչ է պայմանավորվել քո այսպես ասած գերագույն գլխավոր հրամանատարը, դու քո գործողություններում զինվորնի նկատի ունեմ, չի կարող միջև վերջ ճիշտ կողմնորոշվել։ Ինչպես նշեցի նախորդին, Ազգային ժողովում, այսօր էլ կառավարության նիստում ասաց, որ դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հետ կապված երեք առաջարկ է ստացել Ռուսաստանից, եւ նա երբ որ ինքը Ազգային ժողովում խոսել է այդ մասին, պաշտպանության նախարարությունը Ռուսաստանի եւս առաջարկով է հանդես եկել, բայց այդ առաջարկությունների բովանդակությունը ցակցված է, այսինքն մենք չգիտենք ինչ պարունակություն կա, այսպես ասած, փաստաթղթերում։ Դուք որպես ամենամեծ ընդդիմադիր խմբակցություն, ինչ քայլեր պետք է ձեռնարկեք այս ուղղությամբ։ Նախ եկեք հասկանանք, որ Վերջինս ասում էր, որ մինչև այս պահը ի նկատի ունի մայիսի 12-ից ադրբեջանական Սևլիջի հատվածում ներխուժում կատարելուց հետո եղել են 3 առաջարկներ Ռուսաստանի Դաշնության կողմից։ Նախ պետք է հասկանալ, թե դրանք ինչ առաջարկներ են իրենց մեջ պարունակում, կետային, բովանդակային առումով, տարբերվում են իրարից, թե չեն տարբերվում, կամ երբ որ տարբերվում են, ապա ինչն են հաշվի առել, որ տարբեր փոփոխվել են, հատկապես երբ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ ինքը առաջին առաջարկության դեպքում էլ պատրաստ էր այն ստորագրել, ապա պատրաստ է իր ստորագրել, ապա հետո ինչն էր փոխվել, եւ հիմա էլ ինչն է փոխվել, որ նոր առաջարկ է տեղի ունեցել, ասում է 3 իմ հայտարարությունից հետո Ռուսաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը նոր առաջարկությամբ է հանդես եկել։ Ադրբեջանը չի համաձայնվում եւ սկիզբը չի դրվում դելիմիտացիա եւ դեմարկացիա, դրա համար է գործընթացը ձգձգվում։ Տեսեք, այստեղ մի հատ նուրբ պահել կա։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ եւ իշխանությունն առհասարակ պնդում է, որ դելիմիտացիան եւ դեմարկացիան, համենայն դեպս այն փաստաթուղթը, որ դրված է սեղանին, մենք կխոսենք իհարկե վտանգների մասին այդ փաստաթղթի, բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Իսկ եթե իրոք այդպես է, եթե այն իսկապես բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, ինչու է ամեն անգամ նման փաստաթուղթ հայտնվում սեղանին բանակցային հերթական ներխուժումից հետո։ Ակնհայտ է, որ հերթական անգամ Ադրբեջանը պարտադրում է այդ փաստաթղթի օրակարգ վերելուն։ Եվ եթե չլիներ այս էսկալացիան, հավանաբար նորից չէր քննարկվի դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթացի սկիզբը, հատկապես հաշվի առնելով, որ ընդամենը 10 օր առաջ Նիկոլ Փաշինյանը աներկբայորեն եւ ես էլ այս դեպքում համամիտ եմ վերջինիս հետ, պնդում էր, ասում էր, երբ կա սահմանային լարվածություն, երբ կան կրակոցներ եւ դեռ վերջնական որոշակի խնդիրներ լուծված չեն, վաղաժամ է խոսել դելիմիտացիայի եւ դեմարկացիայի մասին։ Հիմա տեսնում ենք, որ բավականին լուրջ էսկալացիա է տեղի ունենում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի օկուպացիա է տեղի ունենում էլ ավելի մեծ մասշտաբներով Ադրբեջանի կողմից, դրանից հետո ասում է Նիկոլ Փաշինյանը, որ պատրաստ է ստորագրել այդ փաստաթուղթը։ Հետևաբար կարելի է ենթադրել, որ այդ փաստաթղթում կան կետեր, որոնք ակնհայտորեն դեմ են Հայաստանի Հանրապետության պետական եւ ազգային շահին։ Իսկ առհասարակ ինչ վտանգ կարող է պարունակել իր մեջ այդ փաստաթուղթը։ Ամենամեծ խնդիրն իհարկե, որ այստեղ առկա է, այն է, որ հնարավոր է, որ պրեամբուլայում լինի արտահայտություն, օրինակ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Այստեղ մեծ խնդիր է դրվում նաեւ Արցախյան հիմնախնդրի հետագա կարգավորման համար։ Սա է, կարծում եմ, ամենամեծ խնդիրը եւ ամենամեծ վտանգը, որ իր մեջ պարունակում է, չնայած նրան, որ կան իհարկե մեկ այլ խնդիր, օրինակ, թե որ քարտեզներն են որպես իրավական հիմք ընդունվում, այդ դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանի Հանրապետության վերահսկողության տակ գտնվում են ադրբեջանական տարածքներ, ինչի նկատի ունի, արդյոք հնարավոր է, որ այս գործընթացի ընթացքում այսպես ասած նոր զիջումներ եւ նոր հողային հանձնումներ տեղի ունենան, այսինքն սրանք բազմաթիվ ռիսկեր են եւ անվտանգային խնդիրներ են, որի մեջ պարունակում է, եւ Նիկոլ Փաշինյանը այս պահին չի կարող ստորագրել այնպիսի փաստաթուղթ, որոնք վերջնականապես մեծ խնդիրների առջև կկանգնեցնեն հետագա բանակցային գործընթացները։ Նաեւ դերիմիտացիան եւ դեմարկացիա ցանկացած դեպքում սահմանադրության տեղի է ունենում հանրաքվեի միջոց
միջոցով եւ փաստորեն վերջնական արդյունքները իհարկե վերջնական արդյունքներն անպայման պետք է ազգային ժողովի ռատիֆիկացիա անցնեն եւ այլն առհասարակ դեմարկացիան շատ երկար գործընթաց է բայց այստեղ մի դիտարկում էլ պետք է արվի Նիկոլ Փաշինյանը երեկ նաեւ վտանգավոր այնպիսի հայտարարություն արեց որ օրինակ դելիմիտացիա դեմարկացիայի գործընթացը պետք է առանձին դիտարկել օրինակ Արցախյան հիմնախնդրի կարգավորումից։ Ինչ է դա նշանակում, որ եթե դու սկսում ես դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթացը, օրինակ Խորհրդային Միության X թվականի քարտեզներով, որտեղ 2020 թվականի քարտեզներին են վկայակոչում։ Դե միշտ չի որ այդտեղ են վկայակոչում, օրինակ 75-76 թվականի քարտեզներով այսօր դեֆակտո իրականացված է սահմանազատում հենց Սյունիքում։ 75-76 թվականի քարտեզներով։ Եթե հողում են քարտուղար կառավարության նիստից հետո ասած 1920 թվականի։ Ասած դա հնարավոր է բանակցում են դրա շուրջ, բայց դա էլ վերջնական չի, չենք հասկանում, թեև 20-ականների քարտեզը որոշակիորեն միգուցե ավելի լավ ֆոն է ստեղծում, բայց նորից եմ կրկնում, Հայաստանի Հանրապետությունը որևէ պարտավորվածություն չունի դելիմիտացիա իրականացնել Խորթային Ադրբեջանի քարտեզների հիման վրա, որևէ նման պարտավորվածություն չունի, ավելի Խորթային Միության տարիներին քարտեզները հաճախակի փոխվել են, միջդեռ այն ժամանակվա օրենսդրության մեջ փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Այսինքն այստեղ իրավական հիմքը փնտրելիս պետք է շատ զգուշ լինել։ Բայց ինչ էի ուզում ասել, որ երբ դու դելիմիտացիա ես իրականացնում, Արցախյան խնդիրը ավելի է սրվում, եթե դու միաժամանակ չես իրականացնում Միսկի խմբի համանախագահության ֆորմատով Արցախի կարգավիճակի խնդրի բարձրացումն ու լուծումը։ Այսինքն դելիմիտացիան եւ դեմարկացիան պետք է անպայմանորեն զուգորդվեն Արցախի կարգավիճակի մասին բանակցություններով։ Հակառակ դեպքում կա վտանգ, որ կարող է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ նաև Արցախը։ Դուք այստեղ ինչ քայլեր կառաջարկեիք։ Մնաց պետք է շատ հստակ հասկանալ եւ Նիկոլ Փաշինյանը չի կարող պարզապես հերթական անգամ բոլորիցս գաղտնի ինչ որ գործարքների գնալ, այնինչ միշտ արել է, այս դեպքում մենք թույլ չենք տալու։ Պետք է նախևառաջ պահանջել, որպեսզի հրապարակային ցույց տա այն առաջարկը, որ տրվել է Շոյգուի կողմից։ Այստեղ էլ մի քիչ հարց կա, թե ինչու է հենց պաշտպանական գերատեսչությանը տրվել այդ առաջարկը, որովհետև սահմանազատման գործընթացը կարծես թե նախարարությունը չկարտակեն գործերի փոխնախարարների մակարդակային անվտանգության ծառայությունը եւ այլն, այսինքն թե ինչու է հենց եկել պաշտպանական գերատեսչությունը, դա լավ մի առանձին հարց է, բայց ամեն դեպքում նախևառաջ պետք է հասկանալ, թե կոնկրետ ինչպիսի առաջարկներ են եղել, որովհետև ուզում եմ հիշեցնել, որ նման առաջարկներ նման չէ, երեք այլ առաջարկներ եղել են, պետք է հասկանալ, թե այդ առաջարկներն ինչով են իրարից տարբերվում եւ ինչու է հենց հիմա հայտնվել այդ առաջարկը, ինչպիսի դրույթներ են իրենց մեջ պարունակում, որից հետո մենք կարող ենք արդեն հստակ մեր դիրքորոշումները հայտնել։ Իսկ ինչպես եք պատրաստվում նորից փողոցային պայքարի միջոցով, որտեղ նաև ներողություն եմ խնդրում, հասարակությունը ասում է, որ դուք մեղադրում եք իշխանությանը, իշխանությանը ձեզ, եւ արդյունքում, այսպես ասած, տուժում են բնակիչները, եւ դուք երբեմն դուրս եք գալիս փողոց, հանրահավաքներ անում, բայց որպես այդպեսին շոշափելի արդյունք չկա։ Որպեսի մենք կարողանանք ավելի էֆեկտիվ մարտավարություն ընտրել, նախ եւ առաջ պետք է հասկանալ, թե այդ նոր առաջարկի մեջ ինչպիսի բովանդակություն է ներառված, ինչերը ներառված, արդյոք առկա են այն բոլոր վտանգները ու խնդիրները, որոնց մասին ես նոր բարձրաձայնեցի։ Դրա համար նախ եւ առաջ պետք է առանձին, մենք այս պահին քննարկում ենք, հնարավոր է առանձին լսումներ կատարենք, իրականացնենք, որտեղ հենց այս հարցը կլինի մեր հիմնական մեխը, այսինքն այդ առաջարկները, ինչպիսին են այդ առաջարկները, կառավարությունը պետք է հասարակության հետ շատ բաց խոսի, մեզ բացատրի, թե ինչու ենք ստեղծված, ինչու է այսպիսի իրավիճակ ստեղծվել, եւ առհասարակ կային նախապես այնպիսի պայմանավորվածություններ գաղտնի, որոնք վերել հանգեցրել են սրան, որտեղ գիտեք առհասարակ այնպիսի իրավիճակ է ստեղծվում, որ ամեն անգամ Նիկոլ Փաշինյանը արդեն պոստֆակտում է դա արցանագրվում, գնում է ինչ-որ բան պայմանավորվում է, հետո պայմանավորվածությունները չի կատարում, դա ռազմական էսկալացիա է լինում, վերջում ստորագրում է, ասում է, տեսեք ինչ արեցի, փրկեցի, ինչ-որ մի բան շահեցինք, միջդեռ արդյունքում պետությունը եւ մեր հասարակությունը մեծապես տուժում է այդ ամենից։ Հիմա մենք թույլ չենք տալու, որպեսզի նման արար, նման իրադարձություններ հերթական տեղի ունենան, այսինքն նախ եւ առաջ մենք պետք է հստակեցնենք, ինչպիսի բովանդակությամբ առաջարկներ են եկել, ինչպիսի անվտանգային խնդիրներ են դրանք իրենց մեջ պարունակում, եւ հետեւաբար արդեն նաեւ մեր մարտավարությամբ մենք կշարունակենք այդ թվում նաեւ փողոցային պայքարով։ Տիկին Գրիգորյան, մենք սահմանային իրավիճակն էինք քննարկում, նաեւ կառավարության այսօրվա նիստում վարչապետը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարից հարցրեց, թե ինչ վիճակում է նաեւ ընտրանքային ճանապարհը, եւ Գներ Սանոսյանը ասաց, որ Գորիս Կապան ճանապարհահատվածը մի փոքր մաքսակետեր են դրել, նաև կապան ճակատեն այդ հատվածում կա 6 այլ ընտրանքային ճանապար։ Դուք երկու շաբթի օրն եք վերադարձել կապանից, ինչ իրավիճակ էր այնտեղ, եւ այսպես ձևակերպեմ հարցս,
ինչերի միջով եք անցել, որպեսզի հասնեք Երևան։ Անկեղծ ասած, ինձ գնել Սանոսյանի պատասխանը, որն անկեղծ ես այսօր չէի լսել, ինձ բավականին զարմացրեց։ Այդ վեց ինչպիսի այլ ընտրանքային ճանապարհներ կան, երբ մեր հայրենակիցների համար, ովքեր ապրում են Ճակատենում, Ծավում, Ներքին Հանդում, Շիկահողում եւ Շշկերտում, նույնիսկ բենզինը եւ գազը տանում են առանձին մեքենաներով, հասցնում են գյուղ, որովհետև գյուղում մարդիկ չեն կարողանում տեղափոխվել Կապան կամ իրենց առօրյա հոգսերը հոգալ։ Հակառակ դեպքում, գիտեք, 6 կիլոմետր անցնելու փոխարեն, այսինքն Կապան Ճակատեն ընկած ճանապարհը 5-6 կիլոմետր է, դրա փոխարեն մարդիկ պետք է ստիպված են 150 կիլոմետր պտտվել, որպեսզի մեղրիով գան հասնեն Կապան։ Անտարի միջով ճանապարհ է։ Չէ, դա սովորական ճանապարհ է, նորմալ ճանապարհ է, իմիջայլոց մեղրի այլ ընտրանքային ճանապարհն է, որը կառուցվել է Ռոբերտ Քոչարյանի օրոք։ Հիմա մարդիկ կարող են այդ ճանապարհով գնալ, մեղրիով պտտվել, բայց Կապան, գալ Կապան, բայց ինչ եք կարծում, սա նորմալ այլ ընտրանք է, որ կարող ենք մեր հայրենակիցներին առաջարկել։ Երբ ուսուցիչը պետք է գնա հասնի Կապանից Ճակատեն երեխաների դասավանդելու համար, 150 կիլոմետր պետք է առավոտյան գնա, հետո երեկոյան ևս 150 կիլոմետր հետ գա, այդ գնել Սանոսյանը որտեղից է գնում իր աշխատանքից տուն, քանի կիլոմետր է անցնում, ինքը պատրաստ է ամեն օր 300 կիլոմետր անցնել աշխատանքի գնալ գալու համար, այս ինչ են խոսում կառավարության անդամները։ Առհասարակ, այնտեղ կա մեկ այլ ընտրանքային ճանապարհ, որը սարսափելի, անվատ վիճակում է, անանցանելի է, եւ ես պնդում եմ, որ անանցանելի է։ Այս պահին իհարկե որոշակի աշխատանքներ կատարվում են, բայց ես հարց ունեմ վերջիներից, երբ 1 տարի առաջ տալիս էիք այդ ճանապարհը, չէիք պատկերացնում, որ նման խնդիրներ է լինելու։ Եթե այդքան անհերատես եք եղել, ես էլ իմ գործընկերներն էլ բազմաթիվ անգամներ ձեզ ասել են, որ նման վտանգ կա, որ նման սպառնալիք կա, որ ադրբեջանցիների մի փոքր կտոր տալիս ես, իրենք ամբողջն են վերցնում։ Եվ եթե դուք ընդհանրապես այնտեղ մի անցակետ պատկերացում եք, որ կդնեն եւ կբավարարվեն, չէ, ադրբեջանցիներն անթատ առաջ են գալիս, որովհետեւ ախորժակը բացվում է ուտելիս, եւ դուք հնարավորություն եք տալիս դա, հնարավորություններ տալիս եք դա անդադար անելու։ Եվ փաստորեն 1 տարի անցել այդ ճանապարհի վերահսկողությունն ադրբեջանին հանձնելուց հետո, եւ 1 տարվա ընթացքում այդ այլընտրանքային ճանապարհը չեն կարողացել կառուցել, ինչով են զբաղված։ Նույնը վերաբերում է նաև Գորիս Կապան ճանապարհին, երբ Բարձրավանը, Շորնուխն ու Որոտանը հայտնվել են դեֆակտո, այո, փաստացի շրջափակման մեջ։ Այն ճանապարհը, որ այս պահին նրանք կոչում են այլընտրանքային, իսկապես գրեթե անանցանելի է։ Ամեն մեքենա չէ, որ այդ ճանապարհով կարող է անցնել, այսինքն մարդիկ, ովքեր այդ գյուղերում ապրում են, չունեն այնպիսի բարձր մեքենաներ, այնպիսի մեքենաներ, որով կարող են ամեն օր այդքան գնալ գալ, եւ այո, համայնքապետարանը, այն մարզպետարանը ժամանակակար ժամանակ այո, ստիպված հացի խնդիր են լուծում, բայց դուք պատկերացրեք այն հղի կնոջ վիճակով պետք է այդ ճանապարհն անցնի, դուք պատկերացրեք այն հիվանդի կարգավիճակը, որ ամեն օր պետք է գնա հիվանդանոց, օրինակ դիալիզի համար եւ վերադառնա, այսինքն այս մարդիկ, օրինակ Ճակատենից հետո ընկած գյուղերը մոտ 600-700 բնակիչ է ապրում, այսինքն 600-700 բնակչի կյանքը էականորեն բարդացրել են, էականորեն բարդացրել են։ Առաջիկայում ձմեռը լինելու, եւ այդ ճանապարհը ես չգիտեմ որքանով է հնարավոր վերականգնել ձմռան ընթացքում։ Եվ ի՞նչ է մեզ սпасում ձմռանը։ Այսինքն մարդիկ ձմռանը ստիպված են լինել օրինակ հիվանդանոց կամ այլ իրենց կենցաղային խնդիրներ հոգալու համար նորից եմ կրկնում 150 կիլոմետր մեղրիով պտտվել հետ գալ Կապան, եւ հետո նորից հակառակը գնալ։ Սա ուղղակի անթույլատրելի է, ես ինքս այդ ճանապարհներով գնացել եմ ու տեսել եմ ինչքան բարդ պայմաններ են, եւ ինչ վերաբերում է Գորիս Կապան ճանապարհի այլ ընտրանքին, այն է Կապան Տաթև աղվանի ճանապարհը, այն նույն օրը, երբ փակվել էր Գորիս Կապան ճանապարհը, ի նկատի ունեմ, երբ անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեց, որ մաքսակետ են տեղադրում, որը դեֆակտո նշանակում է փակում ճանապարհի, եւ այո, երբ գնում է, սահմանապահները մեր կանգնացնում են, ասում են, խնդրում եմ առաջ չգնալ, որովհետեւ այնտեղ անհասկանալի ռեժիմ է գործելու։ Եվ ես գնացի հենց այդ օրը Կապան այդ Տաթև աղվանի ճանապարհով, եւ 2 ժամ մնացել եմ խցանման մեջ։ Այդ օրը փոքր թեթև ձյուն էր եկել, թեթև, եւ շատ ուժեղ խցանումներ էին այնտեղ առաջացել, մեքենաներն առաջ չէին կարողանում գնալ։ Հասկանում եք, ձմռանը այս ճանապարհը չի կարողանալու ռեալ այլ ընտրանք հանդիսանալ մեր հիմնական միջպետական ճանապարհին, եթե հաշվի առնենք, որ այնտեղով պետք է երթևեկեն նաեւ իրանական բեռնափոխադրող մեքենաները, մեծ կցորթիչով մեքենաները։ Ես չեմ խոսում նույնիսկ այն մասին, որ դա մեր միակ ճանապարհն է ռազմավարական սնուցում ապահովելու համար։ Դուք պատկերացրեք, ինչպիսի գեր ծանրաբեռնված իրավիճակում է հայտնվելու
այդ ճանապարհը եւ ինչպիսի անվտանգային ռիսկերը այնտեղ իր մեջ պարունակում։ Վարչապետը հայտարարեց կառավարության նիստում, որ այլանդրանքային Տաթև աղվանի ճանապարհով ավելի կարճ ժամանակահատվածում կհասնեն Կապանդա, այդպես է։ Դա այդպես չէ, միգուցե կիլոմետրաժի առումով հնարավոր է մի քանի կիլոմետրի տարբերություն լինի, այո, իօքուտ այդ ճանապարհի, բայց ժամանակային առումով այդպես չէ։ Այնտեղ կտրուկ են այդ ոլորանները, ես նորից եմ կրկնում, 1/4-ով մեքենա, մի փոքր ձմռանը, ոչ ճիշտ իր քայլի պատճառով կարող է մնալ եւ վերջ փակվում է ամբողջ ճանապարհը, ամբողջ Եվ երթևեկությունն ուղակի կաթվածահար է լինում։ Այսինքն դեպի հարավ տանող, ի նկատի ունեմ դեպի Կապան տանող, Կապան Քաջարան մեղրի տանող մեր հիմնական ճանապարհը, երբ դու թողնում ես Ադրբեջանին եւ ունենում ես մի ճանապարհ, որ ռեալ այլընտրանք չի կարող ունենալ, այո, կաթվածահար ես անում, մեծ հաշվով խնդիրներ է ստեղծում մեր հայրենակիցների համար, ովքեր պետք է այնտեղ գնան։ Երբ ադրբեջանցիները նաև անցակետեր տեղադրեցին Կապան ճակատային հատվածում, 6-7 գյուղեր այդ հատվածում, այսպես ասած, մեղմ ասած վարվոք վիճակում չեն հայտնվել, եւ Կապանի նորընտիր համայնքապետը, նաև գործող համայնքապետ Գևորգ Փարցյանը ասաց, որ որոշակի քայլեր են ձեռնարկում նրանց օգնություն տրամադրելու համար։ Դուք տեղեկություններ ունեք, ինչ փուլում է հիմա։ Այո, տեղեկություններ ունեմ, համայնքապետարանը ակտիվ իր աջակցությունն է ցուցաբերում, ես էլ տարբեր զանգեր եմ ստանում այդ գյուղերից եւ հետո փորձում եմ համայնքապետարանի հետ փորձել կոորդինացնել աշխատանքները։ Այո, նույնիսկ այս պահին չեմ հնչեցնի, բայց պրիմիտիվ կենցաղային անհրաժեշտության խնդիրներ են առաջանում եւ դա մենք պարտավոր ենք ապահովել։ Հասկանալի է, որ այս իշխանությունների վրա որևէ հույս դնել չի կարելի եւ համայնքապետարանը, ինչպես նախկինում էլ պատերազմից հետո էլ, այս պահին մաքսիմալն անում է, որպեսզի մեր հայրենակիցներն այնտեղ հնարավորինս որևէ բանի կարիքը չունենան։ Բայց նորից եմ կրկնում, այս իշխանություններում, այս իշխանության մեջ այս պահին, բացի նրանից, որ ռազմական անհաջողություն էր, բացի նրանից, որ Նիկոլ Փաշինյանը ինքը հայտարարեց, որ միանձնյա որոշում է կայացրել զորքերի հետ քաշման եւ հետեւաբար նաեւ ճանապարհների հանձնման վերաբերյալ եւ նա այդ մեկ պատասխանատու մեղավորը, բայց նաեւ կառավարության այն անդամները, մասնավորապես հավանաբար տարածքային կառավարման եւ զարգացման նախարարը, անձնապես պատասխանատվություն պետք է գրի սրամար, թեև ավելի այլ պաշտոնի տեղափոխվեց պաշտպանության նախարարը այս պահին, բայց նա մեկ տարվա ընթացքում չի կարողացել ապահովել անվտանգային ճանապարհը Պապիկյանը։ Այո, դրանից առաջ նախարար։ Տեսեք, ես հիշում եմ, երբ այդ ժամանակվա նախարարին հարցրեցի, հենց հունվարներ, այս տարվա հունվարներ, ասացի, գիտեք, ճանապարհների լուրջ խնդիր կա, այլընտրանքային ճանապարհի խնդիր կա, մարդիկ բանի շրջափակման մեջ են հայտնվելու, ասեց կառուցելու ենք եւ կառուցելու ենք, երբ որ եղանակները մի փոքր տականան։ Դրանից հետո գարունն էլ եկավ, ամառն էլ եկավ, աշունն էլ եկավ, ձմեռը շուտով, այդ ճանապարհները չկան։ Իսկ ձմռանն եք պատրաստում նոր ճանապարհ կառուցել, ընդ որում Ճակատենի ճանապարհի հետ կապված համայնքապետը կոնկրետ իր անձնական նախաձեռնությամբ փորձել է ինչ-որ աշխատանքներ կատարել եւ մի փոքր անցանելի դարձել, թեև միջևերջ դա չի հասցրել։ Հետո կառավարությունը այդտեղ տենդեր պետք է հայտարարեր, թե ով է կատարելու շինարական աշխատանքները։ Անհասկանալի գործընթացներով սա ձգձգվեց, մեկը վերցրեց, մեկից վերցրեցին, տվեցին մեկ ուրիշ կազմակերպության, որ վերջինիս ղեկավարը կսատարի իրենց ընտրությունների ժամանակ, ձգձգելով դեֆակտո այս գործընթացը։ Այսինքն սեփական, մարգինալ ինչ-որ sense խնդիրներ լուծելու համար հատկապես ընտրությունների նախորդին ձգձգել են այս հարցը եւ մինչեւ այսօր այդ ճանապարհը բարեկարգած վիճակում չի գտնվում։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան։ Հերոստատի տողին հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի Հայաստան Դաշինքի պատգամավոր Աննա Գրիգորյանի հետ։